Հենց առաջի դեպքը ես կպատմեմ։ Առաջի դեպքը կապված է այն բանի հետ, որ Անիում էինք ու երբ որ քայլում էինք արդեն այդ մայր տաճարի մոտով, պետք է մտնենք մայր տաճար, մի քուրդ, որ իրանց մոտ այսպես ֆայտոններ էլի կան, դե դժվար է էլի ամբողջ քաղաքով պտտվելը, որովհետև համ հող է, համ էլ դե մարդ են, մեծ են, հարմար չի այդպես, որոշեցին, որ մի քանի հոգի, այսպես ասած, մի հատ քուրդ մի քանի հոգու տեղափոխում էր ու այսպես պտտվել է, մեզ անգլերենով հարցրել է՝ "Where are you from?", դե չպատասխանեցին, մեզ, նկատի ունեմ բաներից էլի, մեզ տուրիստներից, նորից հարցրին՝ "Where are you from?", դե չպատասխանեց, ասեց Armenia, ասի yes, թե բա ինչ որ բան ասեց ու ծիծաղաց։ Էդի դա ինձ թվում է, բան է, փոքր, եթե ծիծաղաց, դա նշանակում է չեն ուզում գանք այդտեղ, բայց իրանք չեն հասկանում, որ եթե չգնանք, իրանք գումար չեն վաստակի, հենց մեկը